Ճիշտի անում էլ։ Просто եկցի ոնց կնֆույում էի հիմա։ Ես էլ գիտեմ թասայա մեր կամերան։ Քունդ նայա։ Քեզ նայա նկարում։ Զավենին էս հա։ Չէ, էս Զավենինը Էմինն է։ Սիրեցում դիերան։ Եկեք։ Գերած է, թա Չէ, նկարած է։ նկարն է պրոստը։ Հիշեցիր։ Օհո։ Մամա ջան։ Ես ինչ կարեմ։ Իրոք չի, դե չկա։ Չինգա չունգա։ Ըրեց։ Չինգա չունգ։ Ողջույն։ Մեր մանկության կարուսելում հանդիպել են Մաքսն ու Զավենը։ Նրանք ընկերացել են Ստեփանակերտի համար 2 մանկապարտեզում։ Եթե հիշում եք, մանկապարտեզը նաև իր երկարամյա տնօրեն Լարիսա Պարգևովնայի անունով էին կոչվում։ Տղաները հիշելու են այն ամենը, ինչի շնորհիվ նրանք այսօր շատ ամուր ընկերություն ունեն։ Հետո միասին զբոսնելու ենք Մաքսի ծննդավայրի, Ստեփանակերտի գունավոր փողոցներով։ Մտնելու ենք ծանոթ ու անծանոթ բակեր։ Հասնելու ենք Զավենի ծննդավայր, Դիզակի մելիքության կենտրոն, Հադրութ։ Բարև ձեզ, խոխերք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Հա։ Սոր միասին հիշելու ենք Արցախում անցկացրած ձեր օրերը, փորձելու եք դուք հիշիք, հունց եք ընկերացալ, ձեր առաջին խաղերը հունց հայլել, ինչ հավքել դեղ զբաղվելիս, հունց իմ խոսքում արդեն նշեցի, դուք ընկերացալ եք սադիկումը։ Հա։ Հիշում եք այդ օրերը։ Հա։ Հունց եք հիշում։ Ես հիշում եմ, քեսածը գլա այդ վեն գլա խաղնես, այդ յունե ծանոթացանք, յունե խաղակրանես։ Դու ինչ հունց հիշում եք։ Ես ամենաշատը հիշում եմ վերմունք, ես մի հետևեր, մի քանի հետևեր, ես սիրում րալ, դիում րալ, այդ վախտը եկալ են, տեսալ են, Զավենը ինձ տեսալ, այդ վախտը սկսալ ենք ծանոթացալ ենք ու ընկերությունը կրալ։ Հետո միշտ է խաղը կրալ, քեցալ, դուշ ու դեղ պենլի հողը միշտ պենք չէ ըրալ։ Հա, դիզա շիշուն չկա սարքած։ Շիշու չքալի սարքածել է, ստի պեն մոտիկ ցրալ եք ու ասում եք խրավածը կա, խրավածը կա։ Հա, դիզա։ Զավեն, դու ինչ Ես կպատմես այդ հիշում օրերից։ եմ, ես շկոլում մանկապարտեզում բախկուցիկ լա խաղնես ու շիշուն չկրանես։ Խոխերք, ձեզ դեղ օրիշ հնգերուն քիլալա սադիկում կամ թաղում։ Սադիկումը մուքիլել եք 4 հոգի։ Կհիշիս իրանց, Մաքս, անունները։ Կարմենը, Կարմենը կարում չկուրան տեսնանք, Օհ, ես Կարմենին հիշեցել։ Ինչ։ Կարմենին հիշել եմ։ Հա, Կարմենը լոխ պիտի հիշի։ Կարմենը հալա մեր հնգերն է։ Դիզա կարում չկուրան տեսնանք։ Երբ անդենել, շատ հեռու է, մենք կարում չկուրան հետ տեսնանք, բայց ոնց ես ոնց չգիտում, ինքը պիտի ուրան տոնը մի կուճիր փոխե, վեր մի կուճիր մոտիկ լի, ինի մունկարիկ տեսնանք ուրան հետ։ Կարոտում եք իրանց։ Երվանդը մեր մանկապարտեզան ալա, չէ՞։ Ինչ։ Երվանդը մեր մանկապարտեզան ալա։ Հա, մուք լոխ 4 հոգ հավաքել էլ մանկապարտեզում։ Հա, դիզա։ Կարոտում եք ձեր հնգորոնց։ Շատ։ Ես հա։ Այ, ես եմ մանկապարտեզի տիսում եմ մի հատ խաղ է կա, մի վնը տիսեն, հետո երկու վնը, մի վնը, մի վնը, էրատի խաղեր կա։ Մի, երկու, երեք, չորս Հա, դե։ այլել, հա, վանդակներ ավա էվերինում են։ Մաքս, ասում ես Կարմենին կարում չենք ճարինք, բայց ինքը մեր հնգերն է։ Կարող է Կարմենը ձեզ տեսնա, ինչ կոզիս իրան ասիս։ Ուրան ամենաշատը կոզի իր այսի, խը ինքը յոր, խը ուրան ինքը կարում չի լի մեզ տեսնա, որովհետև ինքը արդեն մի քանի անգամ մեզ փորձում է ուրան զանգ տալ, բայց ինքը տրնում չի։ Տրնում չի։ Այդքան տրնում չի, վերա, Այսինքն վեր ինքը քեզ կանա, կոզիս ասիս, վեր թող քեզ զանգե, խոսիս։ Իսկ թաղումը, խոխերք։ Թաղումը Ձեր թաղամասերը հիշում եք։ Հա։ Շտեղա ելել ձեր տները։ Իմս հեքիմա ջոթումը, դղ իլել է 5 էտաժ, հինգում նգիլել, ինձ իլել է սիկուճիր, պեն, կրավատ կա, էվեր դղ, ինագդա ես պիչիրան ու տեսում, Դեղ իլել ա մի տոն, եւ երդեղ շոն ա լինում, ասում շունիկ ոնց է, մի քանի հետի վրա։ Ձեր շենքում նա լալ այդ շոնը։ Խաղալիք ա։ Հա, խաղալիք ա, գիտում թե իսկական շոն։ Չէ, իսկական շոնը ես հալամոզում մին կարող եմ 8 տարեկան կամ էլ վայ 10 տարեկանից կհրցնիմ կտան այդ իմ ծնունդումս։ Մաքս, Հեքիմյանում նսիլար կնալիս, այդ թաղամասումը ինչ նսիլար սիրելիս, ինչ շտեղ սիլար սիրելիս քինալը, ու քո դղի թնգորոնցը անուններով, դեմքերով հիշում ես, շփվում ես մենք իրանց հետ։ Ուրանց հետ չէ, ուրանց հետ ես ամենաշատը գիտում, բայց ամենաշատը մանասավ է մի տղա ելել, մանս մի քիչ ուրանը հետ տեսալык, բայց մանս չունցել անուն։ Ես ուրան անունը գիտում եմ, բայց մի պստիկ մոռացանում եմ, սա է վեր հիշիմ։ Լավ։ Ծրարս կասիմ, բայց ամենաշատը է վեր սիրելում քինամ, այդ ձեդը բաբնա։ Զավեն, դու ոնց ես հիշում ձեր Ստեփանակերտի թաղամասը, դու շտեղ ես ելել Ստեփանակերտ կնալիս։ Ես հիշում եմ շտեղ ուրա գնաց, բայց մեր տանը ես հիշում ինձ մի հատ պեն ունեի, ամեն օր զալը սա խաղալիք, այլը մի տեղ չի լա, դա նստիկ, սա դիվանը խաղալիք Դե շատ խաղալիքներ ա եղել։ Պրյամո ինձ էլ։ Դեղ կշնալիս սրել հայատ խաղանելիս խոցի հետ, հա։ Հայատի հնգերուն քեզ իլել ա։ Հա։ Դու հիշում ես իրանց։ Չէ, բայց Իսկ դեղ ինչ ա վքիլել օրիշ սիրելիս զբաղվել ա։ Իմ ամենասիրելի զբաղմունքը է, որ ես քամ տատիկ անցտոն մի քանի հետ կամ միշտ ձեդանայից պեն ձեդոսայից տամ խաղեր վերխաղանիմ կամ էլ ես քինամ պլոշից։ Էն է վեր պեն ա լինում պազլ։ Հա, պազլներով տեղն ես։ Հա, այնտեղ։ Դեղ ես մի քանի հետ լեցում գիշերը լի ամենաշատը ոնց մնասա։ Լի ամենատիում շատ ոնց։ Դու ինչ ա վսիլա սիրելիս զբաղվելը։ Ես զանգուլադաս վեր ազատումնի զանգուլադաս դերոյենք ասալա իմ վելիկս նեսալա այդ քսիմլա ուրան այդ քշից հետը բաբերաչին պիտաչոկումը։ Ես ուզում եմ պատառել Ստեփանակերտից դուրս ձեր ապրած կյանքի մասին խոսենք։ Մաքսը գիտում եմ, վեր շուշուտ քինալիս ալալ Այգեստան գյուղը, դա հայտնի Բալուջան ա։ Հա, հա, Բալուջան։ Հիշում ես, Մաքս։ Կպատմիս Այգեստանի մասին, դա խուվեր քնիլ ալ ապրելիս, բարիկամի տոնը սիլալ քինալիս։ Չէ, բարիկամի տոնը չի։ Դեղ ամենաշատ իլել մունքը կելել, ում քույրիկներեսն է հետ հարազատ։ Դեղ իմ տատիկս իլել են պեն հունց է վարդ, ծաղիկներ, պեն, համել մին պեն լի, էվենյում ա, կաչել ա ինյում, մի քանի հետ նստում եք, մի հետ նստալա մինը քույրիկներս ու վեր անգալ։ Այսինքն տատիկ պապիկը տնել ալ Այգեստան կնալիս, իրանց տոնը քիլալ քինալիս։ Հա։ Բայց չէ, չէ, տատիկ պապիկս չի։ Իմ տատիկս կարող ա մաման, ու ուրան պեն լի, իմ տատիկս համել ուրան աղբեր էլի, կարող ա դիայլել։ Զավեն, ես գիտում վեր դու Հադրութից ես ու քեզ տիև ներկայացրալում, վեր քու ծննդավայրը դեղալել, բայց դու 2.5 տարեկան ես ելել, վեր 20 թվականից հետո արդեն սկսալ Ստեփանակերտ ապրելը ու Հադրութ քինալի հնարավորություն ունեցալ չենք։ Դու հիշում ես այդ օրերը, վեր դեղ ապրելիս ելել, ինչ ելել դղնելիս։ Դեղ ծաղիկներ ելա, ես մամուն հետ ծաղիկում քաղատ տարատվա իրան հետ միշտ։ Ձեր սիրելի տոն օրերը վերնալ ալ Արցախում։ Ես սիրիսում լա նոր տարին տոնածառը գլատինից, ես մամուս ես մլա տուտինում է, ես տինիմ, հայր ես տիս մլա ծոր մեկեքես ալա կտինից։ Քո սիրելի տոն օրը Իմս էլ ա տոնածառը իլել։ Նոր տարի։ Հա, նոր տարի։ Օրիշ տոն օրեր հիշում եք, վեր դեղ նշելիս քրայ թե չէ։ Զատիկը նվես հիշիս։ Զատիկը ես այդքան լավ հիշում չում։ Խոխերք, մեհենք սոր ձեր մանկությունը շարունակվում ա Հայաստանում։ Հա։ Դու զա արդեն յուր բաժանված եք, տարբեր շկոլեր եք քինամ, տարբեր թաղամասերում եք ապրում, բայց ոնց հասկացամ, ձեր կապը կա յուրուրնը հետ ու քյուր հանդիպում եք։ Ոնց եք կարում շարունակեք ստեղ ձեր ընկերությունը։ Մինակ էդ ծնունդես որ իրանում ծեն տղա, մինակ էդ վախտն կպտավիսը։ Էն մին քանի օր առաջ չէ ելել, մի 12, 10, Հիմ է։ Մին Շնորհակալ ենք քեզ։ 29-ին ա ելել քո ծնունդդ։ Չէ, մարտի Քո ծնունդդ ամսի քանի։ Մարտի 22-ին է։ Մեր մարտի 22-ին։ Իսկ տելեֆոնով յուրն հետ խոսում եք, վեր կարամ չեք շատ շուշուտ։ Ինչ խոսում տելեֆոնով։ Հիշես Ղարաբաղը մենք լավ խոսես, դիքախոս ալեք, ասա հիպսկաս, հիպսկաս մերտում է պատախաղանիկ յուրն հետ։ Հա, մի քանի Ոնց սա ինչ հաստաղել եք, չէ՞ ասալ։ Հա, դիզա։ Մի քանի հետ պետք է բաճկակ չէ ուրտում։ Հա։ Պետք է բաճկակ չէ ուրտում։ Կոզիկ շուշուտ յուրը տեսնել։ Հա։ Խոխերք, ստեղ շկոլը կքինամ արդեն։ Հունց եք հարմարվալ ձեր էս նոր միջավայրին։ Շկոլումը, հա։ Շկոլումը, հա, հունց եք հարմարվալ, հնգերուն քոնիկ արդեն։ Ես, հա։ Ես, հա։ Իսկ հունց եք խոսում իրանց հետ գրական հայերենով, թե բարբառով, Մեր հասկանում են շկոլումը վերախոսում։ դպրոցում շատ կան ղարաբաղցի, հայաստանցի, հա։ Մերն էլ երկու ղարաբաղցի։ Դուս մլակյաս մի հոգ ունետ ումլա դուսկաս Ղարաբաղցի, հայաստանցի, այդ վե տելեֆոնով մամուն հետ խոսես վրա Ղարաբաղը բերավ սլային չես ասում, ես էլ վրա Ղարաբաղը բերերով սես ինչ։ Պատմում ես, բայց ասում ես, օրինակ, էս ինչ բառը մեր բարբառավս է տրնում։ Հետաքրքիր է իրանց դա։ Հա, զարմացած ես ես։ Դու Մաքս։ Ռուսերեն ես խոսում։ Ես вообще չում, հա, ես խոսում, բայց միակ գրական։ Խոխերք, կա ստեղ ինչ որ մինտեղ վեր քինամուկ ու Արցախին եք նմանեցնում։ Ես Ես տեսնասում վե, էնա վե ստեղ եք, չէ, էշտեղ եք ցասում վե Ղարաբաղի դրոշն ա, թե դա։ Դրոշն ես, վեր տեսնում ես Արցախը հիշում ես։ Դու Մաքս։ Ես չէ։ Իսկ ինչ եք կարոտում Արցախի մանկությունից, ինչ ա իլալ, դեռ վեր ստեղ կարում չեք ճարիք։ Բե, ձեդը բաբը։ Հա, ձեդը բաբը, կովեջ, չէ, հա, չէ, ստեղ դրում է։ Ինչ, ձեդը բաբ ստեղ ճարիք։ Ստեղ մի ձեդը բաբ էլ չկա, մի ձեդ էլ չկա, համ բաբ։ Արձան, դե կուճիր, կուճիր արձանիկներ կա։ Կուճիր, կուճիր Տատու արձան։ Չկա։ Չէ, դի Իսկական արձան է։ Ես ուզում։ Հա, ուզում նորմալի արձան է։ Հա։ Ձեդը բաբը։ Մեր բարբառավը խաղն է։ Ես ձեզ ասելու եմ գրական հայերենա բառեր, դուք փորձելու եք ասիք Արցախի բարբառավ, այդ բառը մունք հունց ենք ասում։ Զավեն, դեպի, մունք հունց ենք ասում դեպի էս ինչ տեղը։ Պիտի։ Շիշ։ Բոթլը։ Հայելի։ Հիլի։ Շտապել։ Ճելյաներ, ճելի։ Շտապել, թայդի ընկնել։ Սկացած ես։ Հա։ Գովել։ Հա, տելեֆոնը։ Ծույլ։ Թեմբել։ Մաքուր։ Թեմիզ, հա, թեմիզ։ Փոքր։ Կիճի։ Կուճի։ Կուճի։ Բակ։ Հայատ։ Շուտ-շուտ։ Շիշիտ։ Սայթաքել։ Սալկեհել։ Քեզ համար։ Քզետի։ Քնել։ Քոնինել։ Հասկանալ։ Գլուխ ընկել։ Քիչ։ Խրեգ։ Ջուր։ Ջուր։ Հեշտ։ Հիշտ։ Ուրա դիջում ա խաչ։ Չէ։ Ինչ կարա Ես հատեք այդ տեղը կարիմ քինյամ։ Հա։ Հա, տոնա մի։ Չէ, չէ, այդ տեղը չէ կարի չսկինից։ Այդ խաղը դելի պերա։ Քարերին է հետ ա կապված։ Ինքը կարուսելի նման ա։ Ինչ քարերի։ Արցախի հետ կապված պեները։ Կապված պենալի գիտում։ Ինքը ուտելի ա։ Հա։ Բայց դրա մաչն է գնա չկա։ Գնա չկա, Հա, դրա մի մաչ։ Պես մի սպիտակ այրում ա ուրա մեջին։ Ուտելի ա ու գնա չի։ Շինգելավ հաց։ Հա, դիզը։ Վատի էլ ասում, մի հաց սիրել շինգելավ հացը։ Սիրում ես։ Շատ։ Ես դա իլացը։ Օ, այդ вообще չէ, չէ, вообще չկապված քեզ։ Ես քեզ հատ կամ, բայց դե։ Այդ քեզ հաց մեջ տեղ չի, կարես մեջ։ Ուտելիք, հա։ Չէ։ Ինչու։ Անում։ Ինչ ես, կարմիր ա։ Հա։ Բայց մենակ կարմիր չի, լի ուրիշ գույներ էլ կա։ Կանաչ կա, բացի ա։ Չէ, չէ։ Կարմիր էլ ինչ գույն ա ինում։ Լավ, մի պատկասկա տամ 4 գույն այն։ Դա Երևանի համ Արցախի հետ կապված եմ։ Լսում ես ինչ լավ հուշում տվավ Մաքս։ Ես տեսած կամ դա։ Հա, դու կարես դա 1000 հետ տեսած։ Հա, Ղարաբաղի դրոշը։ Հա։ Բա այդքան ասում։ Իրեք գույնը գնացավ Հայաստանի դրոշն է, Ղարաբաղի դրոշը սպիտակն է բերրա։ Ինու մա որ ան գույնները։ Միան հա գույնն իսա։ Ինքը շենք ա, տոն ա, եկեղեցի ա։ Դրանց ոչ մինը չի։ Ուտելի չի, հա։ Չէ։ Ուտելի ա։ Ես տեղ տակարիմ քի ա մետտեղ։ Հա։ Ինքը մեծ տեղ ա։ Հա։ Դու տա սիրում ես քի արին, թա տեղ իլեց չես։ Ես։ Հա։ Ես իլեց չեմ։ Բայց ես Չէ, իլեց։ իլեց եմ, ես իլեց եմ։ Իլեց, ես Դու էլ իլել։ սիրա, հա։ Ես։ Բս է, բայց անունը մոռացալ մի քիչ։ Մի հատ մարդ հա արձան ա, այդ կայս հիշես։ Ա, ձեդը բաբը։ Չէ։ Ու ձեդը բաբը կարի մեջի։ Դա անտառի նման տեղ ա։ Դա անտառի նման տեղ ա։ Բայց Խոտեր։ Ստեփանակերտա մեջին։ Բայց խոտերը, հա, Հա, խոտը շատ կա։ լավ հանձնում։ Պիտաչոկն ա։ Ես դե իլել եմ։ Դու կարող այրիս, կարող այրիս մեջ։ Բայց Տեղ կարին կիրի, տեղ կարին սկեյտ։ Լավ։ Կարին կիրին, Ինչ։ կիրին։ Մե լավ։ Ինքը տոն ա։ Տեղ յուս։ Տոն ա։ Չէ, տեղ յու, բայց շատ, շատ գույն է, շատ, ինչ քանասիս։ Տոն չի Չէ, հայաթը։ հայաթում է ինում, հա, հա։ Այնտեղ կարի սկեյտ, տեղ կարի նստի, տեղ կարի վաստա, տեղ Այգի կարի այն։ խաղանի։ Հա, անում է հիշում, բայց էլ հիշես է։ Ասել Այստեղ է, սամակատել տեղ եմ վրա հիչ քշած։ Դա ասել է հիչ այրում։ Նկարագրե։ Լավ, ես ժողարի։ Երկար, երկար տս, նանք հիշում ես։ Իշտեղ ա, հա։ Ես ասալ պազլ այնում։ Պազլ։ Իլաշ չստեղ, պազլները վերինում ա, ազատամարտիկների պուրակն է։ Ես այստեղ չում։ Հա, իլած եմ։ Փոխերք, ես ձեզ ասելու եմ ասացվածքներ արցախյան։ Դուք, բայց ասացվածքի սկիզբն եմ մենակ ասելու, դուք փորձելու եք շարունակեք ձեր տարբերակով։ Հային վերջին խլքին։ Ինում ա հաղթակ։ Ոնց ասում է։ Դե ասեմ ին բեկի։ Քո ուժեղություն։ Հային վերջին խլքին խլք չի հսնել։ Խրված ան կերինք վեճ ծուխից։ Հեռացինք։ Ստացինք։ Ծուխը լիստացավ։ Ծուխից աշուտ քնասում։ Խրված ան կերինք վեճ ծուխան շկրնես քուրացավ։ Հավեն 100 հետ կոտտո։ Ծուկած է։ Ինքը կշտանան չի։ Հավին 100 հետ կոտտո, էլի կտուցը տափերնա կսլան։ Համարյա դու ես ասա, Մաքս։ Հացը մարդին։ Հացը մարդին։ Կշտուց, կշտուց տեսա։ Կշտուց էլսա ես։ Նույն տարբերակը։ Հացը մարդին ճինանչիլ կտա։ Մարդ լավ աշկավ քորինի։ Հացը աշկը լավ ինի։ Հացը աշկը էլա լավ ինի։ Մարդ լավ աշկավ քորինի, քան խլքավ։ Ղշինգոթունը սարի ծյունա։ Շարունակեցիք։ Ծյունը անցագենում։ Ծյունը աշկնաս ասր դարե։ Ղշինգոթունը սարի ծյունա, սարը պիտի ղաշանգինի։ Ճելի երկնալ անչի։ Բայց ճելի երկնաս։ Հիչ հետի շիշիտ երկենալ։ Ճելի երկնալ անչի, աստուծ տալանա։ Մարդ յուրան թանեն։ Մարդ յուրա թանեն, Վեր ուժեղ լինի։ Կխմի, Վեր խմի ուժեղ ուժեղ գնա։ Մարդ յուրան թանեն թթո չի ասել։ Պենկա վեր անել պիտի գիտաս։ Պենկա։ Օրինակ, գիրք պիտի քարտիզ վեր գիտաս։ Իսկ դիմացը։ Ամեն ինչ պիտի գիտաս, վեր լավ, լավ, բայց լավ գործ ա, ես ու շատ Պենկա վեր անել պիտի գիտաս, պենկա վեր գիտալ պիտի անիս։ Ես ձեզ ասելու եմ երևակայական իրավիճակներ, դուք փորձելու եք, ասիկ այդ իրավիճակում ինչ կանեիք։ Հա։ Ահա։ Վեր կրեիք ձեր նոր ընկերներին, ցույց տայիք Արցախը։ Ինչը ցույց կտայիք։ Ձեր բաբը։ Ձեր բաբը։ Մենակ էդ։ Պիտաչուկը, հրապարակը։ Պիտաչուկը, ես գիտեմ, հրապարակը, պազլը, Ես էլ պազլն աշկու տայի։ Պեն, ոնց է, Աշկու տայի։ Մաշինը։ Հա, այդ մաշինը։ Բա վեր մի նորա վերադառնայիք ձեր սադիկը։ Ինչ կնեիք դեղ։ Կուրախանաք։ Որ ես դպրոցը արդեն ես կարող չեմ թափել դեղ։ Իսկական հեշտով։ Բա վեր կրեիք միացնեիք անցյալն ու ներկան։ Ինչը երկ ունեիք անցյալից ու ինչը ներկայից։ Արցախում ինձ տուրալագյաս ձեր բաբը, Ինձ ձեր բաբը տուրալագյաս էստեղ է հրապարակնի, է մաշիների տեղը։ Ինձ էլ ձեր բաբը ու տատիկ պապաց, տատիկ ձեդոյից տոնը ու իմ մաշինս ու շատ տեղեր էլի, շատ Իսկ ստեղից, Մաքս։ Ստեղից այդքան շատ մի ներկայիչ։ Ստեղ պեն չկա էր տուրը տակյամ։ Չէ։ Մեշ պեն տուրը չկա։ Տուրակ սե ստեղ տուրը չկաս։ Մի Մեր ստուդիան կոզեր տներ Ղարաբաղ։ Հո։ Հա։ Հո։ Ես ուզում ձեզ փոխանցի մեր հաղորդման կողմից պատրաստած նվերներ, ձեր այս բարի ու ջերմ հիշողությունների հետ էլ ձեզ ասի շնորհակալություն։ Հա ձեզ։ Փոխերք, ամփոփելով սորվա մեր հաղորդումը, սորվա մեր այս լավ հիշողություններով լցված զրույցը, ուզում հասկանամ, ոնց եք պատկերացնում ձեր ապագան։ Վերնա ձեր երազանքի հասցեն, ինչ Արցախ եք ուզում դուք տեսնեք։ Իսկական Արցախ։ Իսկական։ Այդ վերնա։ Այդ Արցախը վերել է։ Իսկ ոնց Ես ինձ օրեր Արցախ պետք չի։ Իսկ ոնց եք պատկերացնում ձեր ապագան, շտեղ եք պատկերացնում։ Շտեղ բուք ապրալք։ Շտեղ ելել եք դեղ։ Զավեն, դու կոզիս հադրուց քինաս թա Ստեփանակերտ։ Կոզի երկու տեղեր լինի։ Երկու տեղն է լինիս, բայց քո ապագա դեղս պատկերացնում այդ Բայց պրոստը ես ամենաշատը Ստեփանակերտ։ Դղա օրեշտեղ կարող ա քինավեջ։ Ես էլ Որովհետև հետո կարող քինամ Երևան նորից այդ թուրքերը կան։ Ես էլ ամենաշատը Ստեփանակերտ ուզիս քինամ։ Մեր նորից կան վեճ, լի օրոնի ոնց է շուստրը շուստրը։ Ուրանց հետ պետք է մի լավ խոսիկ։ Ինչ խոսիս։ Վերլա ուրանց կը Թուրքիա, եթե ուրանք Իրաց Իվանիկ։ Չէ, բաց է, ուրանց կը Թուրքիա, եթե մուգ ուրանց յորոնիկ, բայց ուրանք այդքան կսիրին։ Շատ ես սիրում։ Շատ։ Ապրիք շատ խոխերք, տա Աստված ձեր երազանքները մի օր իրականություն դառնա ու դուք հնարավորություն ունենաք քինակ Արցախ, Զավեն դու Ստեփանակերտ, Հադրութ ու շտեղ օզիկ։ Կարուսելը շարունակելու է պտտվել, ամեն պտույտով իրար միացնելով նրանց, ովքեր սրտով միշտ միասին են։ Հազարավոր արցախցի ընկերների բաժանել է պատերազմը, բռնի տեղահանությունը, մեծ կորուստը, բայց ուր էլ լինեն, նրանք միշտ հիշվում են այն տեղը, որտեղ առաջին անգամ ասել են. «Եկ խաղանինք»։ Կարիք եշիկ շարունակենք։ Всё։ Ինչքան մենք դու։ Ուզում եք քինակ։ Քարի կարոպկի։ Եթե ես ինչ եմ, որ ստացնա թողնանք, բայց դի մեր իրավիճակը։